Ժանդարմերիա, կարճ ֆիլմերը 6. Ամեն մի ֆիլմ ունի մի հարց, ունի մեկ պատասխան. Մենք սրա նախորդ ֆիլմում քննարկեցին, կայացեին. Այժմ Եռանկյան երկրորդ թևին քննարկենք ժանդարմերիային. Ով է ժանդարմերիան և ինչ ֆունկցիաներ է կատարում Հայաստանում. Դրա համար մենք վերցնենք ժանդարմերիայի կառուցվածքը. Առաջին դեմքը Հայաստանում համար մեկը հրահանգներ է տալիս, և այդ հրահանգները այս ճանապարհով և այս ճանապարհով, ում հարմար է և ում պետք է հասնում է տեղ, և ոչնչանում մարդ արարածը Հայաստանում. Այսինքն հայերը Հայաստանում ոչ մի իրավունք չունեն, նույնիսկ ձայնի իրավունք չունեն, բացի դա, ցանկացած պահի, ցանկացած գործողություն կատարելուց հակապետական ռեժիմի դեմ կարող են հայտնվել բանտերում կամ գնդակահարվել։ Ինչպես է դա աշխատում։ Առաջին դեմքը հրահանգներ է տալիս այս ճանապարհով ցանկացածին, և այդ ճանապարհին ցանկացածը օրենքները շրջանցելով կատարում է առաջին դեմքի հրահանգները։ Արդարադատության նախարարություն։ Ում համար է արդարադատության նախարարությունը, եթե ռեժիմի համար է արդարադատության նախարարությունը, ապա նա պետք է կոչվի ռեժիմին կից ժանդարմերիայի բաժին։ Ոստիկանությունը և ոստիկանության պետը, այդ առելի կառուցվածքը, ինչով է զբաղված, երբևէ Հայաստանում հայտնաբերվել այնպիսի մի գործողություն, որը կատարել են ազգադավ և պետական հանցագործները, ոչ մի անգամ։ Եվ մարդը մի քանի հազար դրամի համար կամ դեմ գնալով այս կառավարությանը, արդարադատության նախարարությունից սկսած, ոստիկանությունից սկսած, քննչական բաժիններից սկսած, այդ ամենը այնպես է ձևակերպվում, որ մարդը լինում է մեղավոր, և իբր մեղավոր չէ, գործը գնում է դատարան։ Այս ճանապարհին մարդը ստիպված ծանոթ անծանոթներից փող է հավաքում, որպեսզի ոստիկանությանը կաշառի, հետագայում քննչական բաժիններին, հետագայում դատարանին, և արդեն փող է վճարում նաև ադվոկատներին, որոնք ոչինչ էլ չեն անում այդ արդարադատությունում, քանի որ արդարադատություն չկա, միայն ժանդարմերիայի, և մարդը հայտնվում է բերդում։ Հայտնվում է բերդում նրա համար, ինչը նա չի կատարել։ Եվ սա է Հայաստանի այսօրվա իրավիճակը։ Այդ նույնը կատարել է Օսմանյան կայսրությունը հայերի նկատմամբ։ Նույն այսօր կատարվում է Հայաստանում։ Ինչով է տարբերվում Օսմանյան կառավարությունը Հայաստանի այսօրվա կառավարությունից։ Տարբերությունը շատ մեծ է։ Միայն այնտեղ պետական լեզուն թուրքերենն էր, Հայաստանում պետական լեզուն հայերենն է, որը աղավաղված ձևով ցանկացած այցյանում արտահայտվում է հայկական ոչ հարգի բառերը, որոնք իրավունք չունեն արտահայտելու։ Եվ այսպես մարդը գտնվում է կործանման եզրին, ոչնչացնում են մարդ արարածը Հայաստանում։ Ինչ են կատարում։ Մի մասին թուլամորդներին դարձնում են իրենց ակենտները, բաց են թողնում։
Մի մասին, որոնք չեն կոտրվում, երկարաժամ կետ փակում են և նույնիսկ այնտեղ մահանում են։ Եվ մի մասն էլ, որոնք տվյալ պահին խանգարում են ռեժիմին, փակի տակ են գտնվում, հետագայում արձակվում։ Սա է ամբողջ ռեժիմի մեխանիզմը, չկա ոչ մի արդարադատություն, չկա ոչ մի ոստիկանություն, ոչ մի քննչական գործ չի կատարվում Հայաստանում, քանի որ այդքան ուղեղ էլ չունեն, բացի դա, ինչ հրահանգ ստանում են, այնպես էլ թղթաբանությունը կատարում են, նույնը դատարանները, նույնը ադվակատները, փաստաբանները ինչով են զբաղված, փաստաբանները կամ հեշտ գործերը, որոնք մի քիչ նաև քաղաքական են, գնում են դրանք Եվրամիություն, Եվրամիությունը դա սրբություն չէ, այնտեղ որը իրեն ձեռք է տալիս Եվրամիությանը, եթե Հայաստանի նկատմամբ, կառավարության նկատմամբ ատամ ունեն, որը չի կատարել Հայաստանը, ապա այնտեղից ներվում է այդ գործը, եթե ոչ, ապա Եվրամիությունը նույնպես լռում է, և այդպիսով մարդը հայտնվում է բանտում, չհասկանալով, որ Եվրամիությունը դա Հայաստանի ռեժիմից ավելի մեծ սրիկաներ են, և այս սրիկայական կարուսելի մեջ ընկնելուց հետո մարդը այլևս ոչնչանում է, մարդուց մնում է միայն նրա ֆուտլյարը։ Եթե մենք հաշվենք ծախսերը, մնացածի ծախսերը չհաշվենք, միայն ոստիկանության ծախսերը, ապա հագուստ ամեն սեզոնի և վնասազերծման գործիքներ և այլն, 22,000 ոստիկանների համար մոտահարապես կազմում է 3,000 ԱՄՆ դոլար, տարեկան մի մասը չմաշվող, մի մասը մաշվող, և նորից վերանորոգվող, ոչ վերանորոգվող, նորը գնվող, որը կազմում է 66 միլիոն ԱՄՆ դոլար, մեքենաներ տարբեր տիպի, մոտ 8,000, միջին արժեքը 80,000 ԱՄՆ դոլար, 640 միլիոն ԱՄՆ դոլարի, զինամթեր 22,000-ի համար, եթե մենք հաշվենք, մոտարապես 20,000 ԱՄՆ դոլարին համարժեք զենքեր է գնվել, որը գտնվում է նաև ՊՊՑ գնդում և այլ կարուսվածքներում, որը կազմում է մոտարապես 440 միլիոն ԱՄՆ դոլար, շենքեր և շինություններ 2,000, միջին արժեքը ամենի ծածրի գնով, եթե վերցնենք 60,000 ԱՄՆ դոլար, ապա 120,000 ԱՄՆ դոլար, շահագործում և ամորտիզացիա տարեկան մոտ 12 միլիոն ԱՄՆ դոլարի ծախսեր է կատարվում, աշխատավարձ 22,000-ին միջինը ամենի ծածրը 200 ԱՄՆ դոլար, եթե բազմապատկենք 12 ամսով, մոտարապես 53 միլիոն ԱՄՆ դոլարի վարձատրություն է կատարում, մեկ ոստիկան պահելը այս հաշվարկից Հայաստանում նստում է տարեկան մոտ 16,000 ԱՄՆ դոլար, եթե 16,000 ԱՄՆ դոլարը բազմապատկենք մենք 22,000-ով, ապա դուրս է գալիս, որ ոստիկանության ծախսերը տարեկան մոտավորապես 352 միլիոն ԱՄՆ դոլար են։ Ինչ է անհրաժեշտ այս սիստեմը, ինչ է կատարում այս սիստեմը, սկսած արդարադատության նախարարությունից, դատախազությունից, ոստիկանությունից, քննչական բաժիններից, դատարաններից, փաստաբաններից և նույնիսկ բերդերից, ինչ գործողություն են դրանք կատարում, դրանք միայն ոչնչացնում են հայի մեջ հայ մնալը, մարդու մեջ մարդ մնալը, ուրիշ ոչինչ նրանք չեն կատարում, երբևիցե այս 30 տարիների ընթացքում նրանք որևէ մի գործ
գոնե մեկ գործ օրենքի սահմաններում կամ մարդկային օրենքների սահմաններում կատարած չկան։ Այդ ամենը, ինչ կատարում են, դա կեղծիք է, և դա ոտնահարում է մարդու և հայի իրավունքներին Հայաստանը։ Ոստիկանը չի կարող ժանդարմ լինել։ Այո, ԱՊՊՑ գնդում սպանվեց 3 ոստիկան։ 3 ոստիկանն էլ սպանվել է Սերժ Նարիմանովի հրահանգով, քանի որ 3-ն էլ չեն ցանկացել հայի վրա զենք բարձրացնել։ Դրա համար նրանք գնդակահարվել են։ Եվ այստեղ, եթե մենք դիտարկում ենք քննչական բաժինները, ապա քննչական բաժինները Հայաստանում պետք է ընդհանրապես վերանան, քանի որ այստեղ նկարում կարիք էլ չկար ցույց տալու, եթե դուք տեսնեք ոստիկանության կամ ազգային ծառայության կողմից նկարված իբր Սմբաթը տանիքից կրակում է սնայպերով, ապա այդ շիֆրի տակ նա չէր կարող տեղավորվել, այդտեղ կարող է տեղավորվել միայն նապաստակ, իսկ մարդը այդտեղ, եթե փորձեր լինել, ապա նրա, եթե նույնիսկ ոտքերը ծալած լիներ, ապա նրա ոտքերը ծնկից վերև ամբողջությամբ պետք է այդտեղ երևար։ Այսինքն, այս ամենը կեղծիք է, ինչի համար է սա արված, որպեսզի այդ տղաներին հիմա երկրորդ անգամ նորից փակեն։ Եվ այս ոստիկանները իբր շատ հուզված, որոնք հենց իրենք կարող է հրահանգը ստացել են իրենց ընկերոջը գնդակահարել, հետագայում գցել ՊՊՑ գնդում սասնածրերի վրա, այսօր շատ տխուր հայացքով տանում են իրենց ընկերոջ նկարը, իբր նրանք դրանից տեղյակ չեն և չհասկանալով, որ վաղը նույնը կարող է կատարվել իրենց հետ։ Ցանկացած այդ պահին կարող է լինել նաև ժերտվա, նայած ինչ հանգամանքներում, որտեղ և ինչի համար կառավարությանը կամ որևէ մեկին կառավարության անդամների ձեռքը տա, որպեսի ոստիկան մահանա։ Եվ Հայաստանը միակ երկիրն է, որտեղ ոստիկանության քանակը ըստ մարդկանց քանակի ամենից շատն է աշխարում։ Եթե մենք վերցնում ենք, Հայաստանում չկա արդյունաբերություն, կան միայն հանքերը, որոնք թալանվում են։ Եթե մենք դնենք բալանսի և բալանսով հաշվենք, որքան է մուտքագրվում Հայաստանում գումար, ինչի համար, ինչ, օրինակ գործարաններ աշխատելու համար, խանութներ և այլն, հանքեր և այլն, ապա մենք կտեսնենք, որ այնտեղ այդ գումարը չի մտնում, որով նաև զինվում է հայկական ոստիկանությունը։ Իսկ որտեղից են այդ գումարները, որ ոստիկանությունը կարողանում է այդքան մեծ զորք պահել։ Ոստիկանությանը պահում է հենց ռեժիմը, որը ցույց չի տալիս իրական գումարները, որոնք մտնում են հայկական պետական բյուջե։ Այլ ցույց է տալիս այն մի փոքրիկ մասը, և ցույց չի տալիս, թե որքան է ոստիկանության ծախսը։ Եթե հայերը իրականում ցանկանում են երկիր կառուցել, ապա պետք է ամբողջությամբ հաշվապահական բոլոր դակումենտները դրվի սեղանին, թե որքան ոստիկան կա, որքան է ոստիկանության ծախսերը և ինչի համար է պահվում այդքան մեծ ոստիկանություն, այս ամբողջ ապարատը միայն ոստիկաններին, ժանդարմերիային, չասենք ժանդարմերիայի մեջ մտնում են այս ամենը, արդարադատության նախարարից սկսած, ոստիկանության պետից սկսած, ոստիկանությունից սկսած քննչական բաժիններից և դատախազությունից, դատարաններից, փաստաբանների պալատից, բերդերից, այդ ամբողջը
դա մի մեծ մեխանիզմ է, մի մեծ կարուսել, որը ցանկացածին գցում է այդ հողմի մեջ և այդ հողմի մեջ ոչնչացնում։ Եվ եթե հիմա պնդում եմ, որ իրավական երկիր ենք կառուցում և կառուցում ենք այդ երկիրը, այս 9 ամիսների ընթացքում չերևաց թե ոստիկանությունը ինչու է մնում նույն քանակին, նույնը դատարանները դատախազությունը, նույնը բերդերի չազատվեցին, ամունիսյա չեղավ, մարդիկ և այլն։ Եվ ադվակատները, այսինքն փաստաբանները, դրանք ավելորդ օրգան են, քանի որ Հայաստանում ոչ մի արդարադատություն չկա, եթե արդարադատություն չկա մի երկրում փաստաբանը դրանով որ օրենքով ում շան է ապացուցում, երբ որ դատարանը ցանկացած որոշում կարողանում է տալ։ Ոչ ոք չկարողացավ Հայաստանում հասկանալ, որ 10,000 դրամը շատ ավելի մեծ է, քան 7 միլիարդ ԱՄՆ դոլարը։ Այս հեղափոխություն կոչվածի ժամանակ իբր մանվելի վրա մանվել այդքան էլ էշ չէր, որ մի քանի տուշոնկա գողանար, մանվելին փակեցին և ամբողջ Հայաստանի զորքի գողությունը մանվելն էր կատարել, կամ Սերժի Վաչոն, եթե Սերժի Վաչոն կատարել, ապա Սերժը աչքերը փակ է եղել, որ Վաչոն այսքան գումար է բերում հանձնում։ Եվ այստեղ համեմատությունը սրա մեջ, այս կինը գողացել է 10,000 դրամ, դա նշանակություն չունի առաջի անգամ, երկրորդ, թե 10-րդ անգամ է նա գողացել։ Նա այդ 10,000 դրամը չի գողացել ոչ մարիխուանա ծխելու, ոչ թանկարժեք մուշտակներ հագնելու, ինչպես նոր կառավարության որոշ կանայք, այլ նա 4 երեխաների մայր է, որպիսի սովից փրկի իր երեխաներին։ Օսմանյան կայսրության ժամանակ 1915 թվականին միայն անապատ տեղափոխելու ժամանակ է հայը եղել սոված։ Օսմանյան կայսրությունում հայը եղել է ավելի կուշտ, քան այսօր Հայաստանում 1 միլիոն մարդ, իսկ Հայաստանի բնակչությունը ընդհանրապես 2 միլիոն 200 հազար է իրական տվյալներով։ Նա ավելի փոքր է, քան վերջին մեգապոլիսը։ Աշխարհի մեգապոլիսներից ամենից փոքրը Սանկտ Պետերբուրգն է, որը ունի 4.5 միլիոն մարդ, այսինքն 2.2 միլիոն ժողովրդի կեսը, լրիվ կեսը սոված է քնում և ցուրտ պայմաններում, այսինքն Հայաստանում այդ մարդիկ ոչնչանում եմ և ֆիզիկապես, և բարոյապես։ Եվ այստեղ ում է պետք այս մեխանիզմը, ում է պետք այսքան ծախսերը, մոտ 500 միլիարդ տարեկան ծախսերը, երբ որ 10,000 դրամի համար պետք է կինը նստի, իսկ 7 միլիարդ Հայաստանի բյուջեն թալանած Սերժ Նարիմանովը պետք է նոր առանձնատուն ստանա և վայելի իր եղբայրների հետ Հայաստանից թալանածը։ Երբ որ Սերժ Նարիմանովի գողացածը, եթե մենք բաժանենք, ապա 3,500 ԱՄՆ դոլար նորածնից մինչև խորցերության ծերունուց Սերժ Նարիմանովը գողացել է իր այս 10 տարիների ընթացքում, միայն Սերժ Նարիմանովը, մյուսներին չի ասում։ Եվ այսպիսով այս մեխանիզմը, այս ժանդարմերիան, այստեղ Եկոր Ջերանկյան մեջ մենք տեսանք, որ ունի իր ուրույն դերը։ Ստվերային ձևով նրանք ցույց են տալիս լրիվ հաշվապահական բալանսը, թե որքան թանկ են նստում Հայաստանի Հանրապետության վրա,
Բայց ցույց են տալիս, որ որքան անհրաժեշտ է, երբ որ ոչ միայն ԱԱՀԾ-ն, այլև ժանդարմերիան, որը լավ էլ գիտի, որ 20,000-ից ավել ադրբեջանցի Պակիստանի փաստաթղթերով, անձնագրերով Հայաստանում են, և միայն ընկած են հայեր որսալու, և ամեն մեկ ունի իր պլանը օրվա մեջ, քանի հայ տանեն բաժին, և ինչ անեն այդ հայերի հետ, մի մասին նվաստացնեն, մի մասին ստորացնեն, և այդ ժանդարմերիայի մեջ, եթե մենք ուրիշ կառույցներում ասում ենք, ապա ժանդարմերիայի 80%-ը դրանք հայեր են, որոնք կատարում են իրենց հայրենակիցների ոչնչացումը, նվաստացումը, և մարդ կոչվելուց, հայ կոչվելուց նրանց ոչնչացնում են դարձնում, անասուններ կամ ստրուկներ։ Այն մեխանիզմը, որով գործում է Հայաստանում երանկյան երկրորդ ճյուղը, մեզ մնաց այստեղ երրորդ ճյուղը, և ընդհանրապես ինչ է տեղի ունենում Հայաստանում, դա դիտարկել, որից հետո կատարենք նաև վերլուծություն ամեն ինչի, և իրականում այս ճյուղական աստղը ինչ է ցանկանում կատարել Հայաստանում, և նորից եմ կրկնում, ոչ մի երկիր այսքան մեծ ոստիկանություն չունի, որքան Հայաստանի Հանրապետությունը, և ավելի լավ է զինված, 20 անգամ ավելի լավ է զինված, քան պետական սամանը հսկող մեր զինվորները, որոնք պետք է ավելի լավ հակած, կուշտ և առողջ լինեին, քան ցանկացած Հայաստանի քաղաքացի, նույնիսկ առաջին դեմքը, քանի որ նրանք են պաշտպանում երկրի սահմանները, այսքանը։